Ավագյան Production-ը ներկայացնում է. Երբ ծնողները կողքը չեն, երբ բոլորն անծանոթ են. Դաժան օրերը սկսվեցին. Էսովերս, բայց ինչ օգտիշ չի։ Նրանք երբեք չէին պատկերացնի, որ առանց համակարգիչ, առանց հեռախոսի կյանք կա։ Նրանցից մեկը Չշիկ ունեմ։ Ոչ այս մեկը, այս մեկը որոշում է բոլոր նորեկներին համախմբել և հին հանգստացողներին մի լավ դաստալ։ Սեցի Ճամբարում առաջին գեղարվեստական մանկապատանեկան ֆիլմը։ Տեսնելի պետք։ Որտե՞ղ։ Դիտեք Ճամբարում ֆիլմը Վարդենիկի կինոթատրոնի էկրանին հոկտեմբերի 10-ին, 11-ին և 12-ին ժամը 18:00-ին։ Ցուցադրման կազմակերպիչ Վարդենիկ համայնքի զարգերակ, Տոմսերի համար զանգարել 098 78 78 30։